Ամեր զինվորական ոստիկանություններ։ Սեղանի շուրջ խպեկը բայց չի խմել։ Ընկերու մոտն է հագարակն է, խմեկը բայց չի խպել։ Վերնիսաժի տեղը միջև լիչ գիտեն, որտև ինքը քշանից քեշ կվախնա։ Սիրած միրգն է չի դեմ ընչի, լվացած ծիրանն է։ Չսիրած միրգն է, լվացած ծվերուկն է։ Բայց ինչի անլվա չէ որ։ Անլվա է, էդ է չի սիրել։ Դե մի սեք տեսնի մետով է, ով է նա։ Ով է նա, ով է նա։ Ով է նա, ով է նա։ Երեսունիննը 0406 դա այն հեռախոսահամարն է, որը գտնվում է այժմ մեր ստուդիայում, Ծո FM շոուի ստուդիայում, եւ այս պահին այդ համարը արդեն զբաղված է, քանի որ մենք ունենք հեռախոսազանգ, եւ դա շատ լավ է, շատ լավ է։ Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Ոչինչ, դուք ո՞նց եք։ Շատ լավ, շատ լավ։ Ձեր անունը։ Գայանե։ Գայանե։ Շատ բարի, Գայանե, դուք դիտել եք մեր տեսանյութը, որտեղ ձեզ փորձում էին մանրակրկիտ բացատրել, թե ով է լինելու այսօրվա մեր հյուրը։ Այո։ Ահա, եւ դուք համոզված եք, որ պատրաստ եք ճիշտ գուշակել։ Այո, ես թվում է պատրաստ եմ։ Ահա, իսկ դուք սիրում եք անակնկալներ, Գայանե։ Այո, շատ։ Ես ուրեմն ձեզ ասեմ, եթե դուք ճիշտ գուշակեք, թե ով է լինելու այսօրվա մեր հյուրը, ապա ձեզ սպասում է շատ հետաքրքիր անակնկալ, դուք մրցանակներ կստանաք։ Ալո։ Ահա։ Ես կարծեցի, որ այդ լուրից դուք պարզապես նույնիսկ չկարողացաք ոչինչ ասել։ Ալո։ Այո, ասեցի։ Գայանե, ուրեմն այս պահին ես կհաշվեմ մինչև 3-ը, եւ դուք բարձրաձայն կհայտարարեք, որ դուք գուշակել եք, թե ով է լինելու այսօրվա մեր հյուրը, եւ կասեք նրա անունը։ Եղավ։ Ուրեմն 1 2 3։ Արտուր Գալստյան։ Արտուր Գալստյան։ Ահա։ Ուրեմն մի փոքր չարաշահեմ ձեր համբերությունը։ Գայանե, դուք սիրո՞ւմ եք Արթուր Գալստյանի երգերը։ Շատ։ Իսկ հատկապես որը։ Այն Զորամասի մասին երգը սիրո՞ւմ եք։ Այո, շատ։ Շատ եք սիրում։ Լավ, շատ բարի։ Իսկ դուք համոզված եք, որ նա Արթուր Գալստյանն է այսօրվա մեր հյուրը։ Այո։ Այո։ Լավ, ես կարող եմ եզրակացնել, որ դա Արթուր Գալստյանն է։ Լավ, շատ բարի։ Ինձ թվում է արդեն անիմաստ է ձգձգելը, քանի որ Գայանե, դուք շատ ճիշտ եք գուշակել։ Այո, այսօրվա մեր հյուրը լինելու է Արթուր Գալստյանը։ Ես ձեզ շնորհավորում եմ եւ տալիս եմ ձեզ 58-21-14 հեռախոսահամարով զանգահարելու իրավունքը։ Դուք զանգահարում եք այդ հեռախոսահամարով, գալիս եք Արդինի ստուդիա եւ ստանում եք ձեր մրցանակները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ զանգահարելու համար, Գայանե։ Իսկ այս պահին մենք եւ բոլոր հեռուստադիտողները շատ մեծ ուշադրությամբ դիտում ենք Արթուր Գալստյանի տեսահոլովակը։
Եվ դիտեցինք տեսահոլովակը, հերթական տեսահոլովակը Ցոյ FM շոուի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, որից եւ ձեզ պարզ դարձավ, թե ով է լինելու այսօրվա մեր հյուրը։ Եվ այսօրվա մեր հյուրը արդեն դուք բոլորը տեսնում եք եւ իհարկե ձեզ բոլորի պարզ դարձավ դա ոչ միայն տեսահոլովակից, այլ նաեւ մշակությունից, դա Արթուր Գալստյանն է, սիրված եւ ճանաչված երգիչ Արթուր Գալստյանը։ Ողջույն Արթուր։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Նորմալ, իհարկե շատ այսպես ասած շաբլոն հարց է դա, սակայն ես բոլորին տալիս եմ այդ հարցը ճշտելու համար, թե ինչպես են զգում մեր հյուրերը իրենց ներկապահին հումորային երգեր կատարողների դերում։ Ինչպես ես դու զգում քեզ այդ դերում։ Շատ նորմալ, իմ կյանքում հումորը շատ է ուղեցում ինձ, դրա համար ես նույնիսկ ինքս շատ են եղել դեպքեր, երբ որ իմ երգերի տեքստերը ինձանից անկախ, ասենք բանկում լվացվելուց երկերի տեքստերը ինքն իրեն փոխվում են, այսինքն անկարգ ես դու լողանում ես այսպես եւ սկսում ես քո նույն երկերը կատարել բոլորովին փոփոխված տեքստով եւ դառնում դրա անկախ դառնում ունի ուրիշ հումորային ինչ որ տարբերակ ու շատ ծիծաղել են նույնիսկ ես ինքս սկսում եմ ծիծաղել ինձ Գովազդը դիտելուց հետո ես առաջարկում եմ ձեզ կրկին շարունակել դիտել Ցոյ FM շոուն, սիրելի հեռուստադիտողներ, քանի որ ամեն ինչ դեռ նոր է սկսվում այսօր, դեռ չի փոփոխվել երկը, դեռ արջևում երկու տեսանյութ կա եւ ամենակարևորը դեռ արջևում է զրույցը Արթուր Գալստյանի հետ։ Արթուր, լավ, խոսեցինք նրա մասին, որ դու արդեն պատրաստ ես հումորային երգը կատարելուն։ Դա շատ լավ է եւ ես կարծում եմ, որ քո տրամադրությունը ավելի կբարձրանա, ես հուսով եմ, որ ավելի կբարձրանա քո տրամադրությունը, երբ դու կլսես, թե ինչպես են փոփոխվել արդեն քո տողերը։ Ես հիշում եմ քո երգերը այն զորամասի մասին, քո զինվորական երգեր։ Կարելի ասել, որ լեգենդար երգեր են դարձել դրանք, քանի որ մինչ այժմ, մինչ այսօր բոլոր բանակայինների համար դրանք շատ սիրված երգեր են։ Ինչպես ես պատկերացնում քեզ այդ լեգենդար երգերը կատարելուց հետո եւ հանկարծ այսօր դու Ցոյ FM-ում ես եւ եթե այսօր ընտրենք հենց այդ զորամասի երգը եւ փոփոխենք, սարքենք այն հումորային, դա քեզ վրա ինչպես կանդրադառնար։ Ուրեմն ասեմ, որ զորամաս 6913 երգի տեքստը հենց ինքն իրեն արդեն հումորային է։ Ես հենց այդ կարգի երգ էի մտածել սարքեի, որովհետեւ հումորը ինքը շատ լավ է ընդունվում մարդկանց մոտ, եթե իհարկե ճիշտ հումոր է, եւ զորամաս 6913 երգը կառուցեցի տեքստը հենց այդպես հումորային, այն ժամանակ երբ դուք շտապում եք ձեր գործին կամ եք դիտում ֆիլմեր արկածային, տեղամասում սահմանային կանգնած ենք մենք, որ ձեր հանգիստը պահպանենք, հետո եւ այլն։ Իսկ սահմանը պաշտպանված է, այն խախտելը բացառված է, չի անցնում նույնիսկ քամին ու մնաց էլ թշնամին, մի խոսքով այդ արդեն շատ բարի, շատ բարի։ Ես հատուկ տվեցի այդ հարցը Արթուր, քանի որ ես ինքս էլ գիտեի, որ դա հումորային երգ է, պարզապես ինձ հետաքրքիր էր, թե ինչպես ես դու ինքդ գնահատել այդ երգը զորամասի։ Ինչևէ, սիրելի հեռուստադիտողներ, մենք բոլորս միասին այս պահին համոզվեցինք, որ այսօրվա հումորային երգ կատարելը Արթուր Գալստյանի համար արդեն փորձություն չէ, քանի որ նա արդեն կռված է, այսպես ասած, հումորի ասպարեզում։ Եվ այս պահին ինձ մնում է միայն առաջարկել դիտել մեր առաջին տեսանյութը, որտեղ կփոփոխվի Արթուր Գալստյանի երգի առաջին մի քանի տողը։
հարգելի հեռուստատեսի դողմեր, դուք զգում եք, որ իմ տրամադրությունը շատ շատ բարձր է, բայց թե ինչի համար է բարձր, որովհետև հիմա իմ կողքի նստած է շատ գեղեցիկ աղջիկ, որի անունն է Արինա։ Իսկ Արինան թե ինչպես է փոխել երկի բարերը, այ հենց հիմա այս րոպեին կհարցնի պաուզա անոն իրան։ Արինա ջան, նախ հարցնեմ, ինչով եք զբաղվում դուք ընդհանրապես։ Ընդունվել եմ այս տարի։ Որտեղ եք ընդունվել։ Ճարտարապետաշինա հայական ինստիտուտ։ Ես պատկերացի հատի կուրսեր։ Ուրեմն Արինան պատրաստվում է ճարտարապետ դառնալ, շինարար դառնալ, կառույցի մեր գեղեցիկ առանց դրա այլ գեղեցիկ քաղաք ավելի է ուզում գեղեցկացնել, որովհետև ինքը շատ գեղեցիկ է և ես տեսնում եմ, որ շատ գեղեցիկ էլ փոխել է երկի բարերը։ Արինա ջան, կկարտա՞ս մեզ համար։ Երեքով անցնում ենք առանց քեզ, դու չկաս, դու խոպան ես ու հեռու ես ինձանից, սիրեցիր, որ ինձ խապես։ Այդ ինձ ավերաբերվում, թե ոչ թե դեռ ծանրիած է։ Եթե դուք գնացել եք, ես խոպան եմ գնացել, հա, եկել եմ։ Հա։ Ահա, դե իհարկե մեր օնոն խապեփայ, ուրեմն խապե խոպան է գնացել, բայց կարծում եմ չէ, մեր օնոն շատ նորմալ տղա է, չի կարող խապել աղջիկներին։ Իսկ Արինայի մոտ երկի բարերը շատ լավ է ստացվել, մնում է խնդրենք Արինան ստորագրի իր գրած բարերի տակ։ Ինչեր երկար ստորագրեցի Արինան։ Մի խոսքով, հարգելի հեռուստատեսողներ, ես ուզում եմ ասել, որ Արինան արդեն երկի բացումը արել է, առաջի քանի փողը փոխել է, իսկ ինչ մնում է մեզ ասել, Արինա, բերեք ասենք մնացեք Zoe FM show-ի հետ։ Ամենի տրամադրությունը բարձր կենտրոնացեք ու հայտ այնտեղ նայեք ու ասեք։ Մնացեք Zoe FM-ի հետ։ Այո։ Հիշեցնեմ, որ այս պահին դուք բոլորը դիտում եք Zoe FM show հաղորդումը, որտեղ այսօր հյուրընկալվել է սիրված և ճանաչված երգիչ Արթուր Գալստյանը։ Դիտեցինք առաջին տեսանյութը և տեսնենք, թե ինչ է ստացվել, փոփոխվել են առաջին 4 տողերը, տեսնենք, թե ինչ է ստացվել դրանից։ Փոփոխվել են այն էլ ինչպես։ Երեքով անցնում ենք առանց քեզ, դու չկաս, դու խոպան ես ու հեռու ես ինձանից, սիրեցիր, որ ինձ խապես։ Ինձ թվում է խոպանը մեր թաղամասերից մեկի մասին չէ երևի, իսկական խոպանը։ Չէ, խոպանը դա այն խոպանի մասին է, որ գնում են խոպան փող աշխատելու, այս երկում երևի թե այնպիսի շարունակություն կցանկանամ ես այս երկին, որ այդպիսի անախորժություններ չլինեն, որ ոչ մեկին չբացի այդ մարշրուտկայի դուրը եւ չհարցնի եւ խոպան պատասխանելուց հետո նա չասի այլանդակ, խուժան եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչևէ, այս պահին դիտենք երկրորդ տեսանյութը եւ տեսնենք, թե ինչպիսի ընթացք, ինչպիսի շարունակություն կունենա Արթուր Գալստյանի երգը այսօր։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակվում է Zoe FM show-ի ծրագիրը եւ մենք փորձում ենք փոխել երկի բարերը հիմա էլ Բելայի հետ, ճիշտ է։ Եվ նախքան սկսելը հենա իմանանք, տեսնենք, թե Բելան ինչով է զբաղվում, որտեղ է սովորում։ Ավարտել եմ դպրոցը։ Ահա։ Սովորում եմ անգլերեն այս տարի։ Անգլերեն եմ սովորում, չհաջողվեց ընդունվել, բայց ոչինչ։ Իսկ եթե գախնիկ չէ, որտեղ էիք ուզում ընդունվել Բելա։ Բրյուսել։ Բրյուսելում եք ուզում սովորել։ Հարգելի հեռուստադիտողներ, ցանկանանք, որ հաջորդ տարի անպայման Բելան ընդունվի Բրյուսելի համալսարան, իսկ հիմա փոխենք երկի բարերը։ Արդեն փոխել է Բելան, մնում է Կաշտալ։ Ես վրանս ծախեցի ու ընկա տոկոսի տակ, դատարկվել է գրպանս, մազերս դարձել են սպիտակ, ուշ է, մազերս սպիտակ են, մազերս, ուշ է, գրպանս դարձել է դատարկ։ Շատ հումորով է դրա այդ մեկտեղ, շատ ցավալի է, որ գրպան մնացել է դատարկ։ Հարցնենք, ինչպես են Օնոյի գրպանների վիճակը։ Չէ, իմ գրպանս լտեր դատարկ չէ, պատրաստվում են դատարկելու։ Փառք Աստծո։ Ուստես վերջացրեցին դատարկ ձևո։ Բելա ջան, խնդրենք ստորագրես քո գրած տողերի տակ։ Արդեն ստորագրությունը պատրաստ է, երկի բարերը պատրաստ է, դադարկ բարերը, խոսքերը պատրաստ է, ինձ մնում է ասել Բելայի հետ, ինչ? Մնացեք Zoe FM-ի հետ։ Տեսեք, մնացեք Zoe FM-ի հետ։
Սա շարունակությունն էր, սա շարունակությունն էր, սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա երգի, Արթուր Գալստյանի այսօրվա երգի, որը սկսվեց, այսպես ասած, խոպանի մասին էր, առաջին մի քանի տողը, տեսնենք, թե շարունակությունը ինչպիսին է, Արթուրը արդեն ժպտում է, ինձ թվաց, որ այս տողերը շարունակությունը նրան նույնպես շատ է դուր եկել, տեսնենք. Այս երգը վերագրում ես քեզ ինչ-որ տեղ, հումորային. Այս մազերի պահը։ Մազերի պահը, ուրեմն ամբողջ երկը կոմաս ինչ է, մենակ մազերի պահը, հենց գալիս է կոմասին այդ երկը։ Ամբողջ երկը ինչու, որտե երեքով անցնում ենք առանց կես, ճիշտ ասած չգիտեմ երեքով ովքեր ենք անցնում։ Ովքեր եք եւ առանց ում եք անցնում, բնականաբար նույնպես չգիտեմ։ Փաստորեն ստացվեց քո երկում այսպես, որ գնացել է խոպան, ինչ որ մեկում մասին, որ երկը գրվել է, եւ հանկարծ այնտեղ նրա մազերը սպիտակել են եւ գրպանը դատարկվել է, այսինքն խոպանը չի հաջողվել։ Չէ, երեքով չեն գնացել խոպան, երեքով ուղղակի անցնում են ինչ որ մի տեղով, իսկ նա, ով որ չորրորդն է, նա խոպանում է։ Հենց դրա մասին եմ ես խոսում, ով գնացել է խոպան, նրա մազերը սպիտակել են եւ երկի քնարական հերոսը խոպանում է։ Երկի քնարական հերոսը, շատ գեղեցիկ արտահայտությամբ մենք եզրափակեցինք այն տողերը, որոնք փոփոխել են մեր տեսանյութերի հերոսները։ Իսկ այս պահին, սիրելի հեռուստադիտողներ, մենք ուղարկի կամ խնդրի, ուրեմն խնդրի լոճիկներին, որպեսզի նրանք այդ մեկին իրա փողերով հանդերձ ուղարկեն այստեղ մեզ մոտ։ Ինչևէ, Արթուր Գալստյանի հումորային փոփոխված երգը այս պահին պատրաստ է, սիրելի հեռուստադիտողներ։ Ես առաջարկում եմ եւս մեկ անգամ դիտել մեր հովանավորների գովազդային հոլովակները, որից հետո մենք կվերադառնանք ստուդիա եւ կլսենք Արթուր Գալստյանի հրաշալի կատարումը։